մարտունակ բանակը նաև նրա համար է, որ դու ունենաս աշխարհակական գործընկերներ։ Եթե դու չունես մարտունակ բանակ, դու գործընկեր չես ունենալու, դու ունենալու ես աշխարհաքաղաքական շեֆեր։ Տարբերությունը էական է։ Դու դառնալու ես, եթե դու բանակ ունես, դու կիսում ես ինչ որ հարցեր քո գործընկերոջ հետ։ Իսկ եթե դու չունես, թուլ ես, ուրեմն դու այդ շեֆ ունենալով դու դառնում ես անվտանգության սպառող։ Իսկ անվտանգության սպառող լինելը նշանակում է դրա համար գին ես տալիս։ Նայեք Ուկրաինան ինչ գին է տալիս այսօր։ Հենց այն պատճառով, որ ինքը կռվում է, բայց ամբողջ, այսպես ասենք, այս պատերազմի հետևում արևմուտքի ռեսուրսներն են։ Եւ այսօր Ուկրաինայի ընտերքը արդեն, ասենք, զալոկ, որ ժողովուրդը հասկանա ինչ բառ է, զալոգ է դրած այդ պատերազմը ֆինանսավորելու դիմաց։ Հիմա մենք ուզում ենք ունենալ աշխարհաքաղաքական շեֆ, թե աշխարհաքաղաքական գործընկեր։ Իրականությունը սա է, չեն զբաղվում։